Ես հայ եմ։ Դեպքերի բերումով ծնվել եմ Մոսկվայում։ 9 տարի եղել եմ ռինգում։ Փոխել եմ բազմաթիվ մասնագիտություններ։ Եվ երբ 22 տարեկան էի, ինձ մնացել էր արտիստ դառնալ։ Գրել սկսել եմ այդ իսկ ժամանակից, ակամա։ Ոչ մի գրող չուզեց համագործակցել և ստիպված էի ինքս ինձ համար սցենարներ գրել։ Հիմա սարսափով մտածում եմ, իսկ եթե հայտնվի իսկական սցենարիստը։ Սիրում եմ ծովը, աշունը, Վան Գոգին։ Վախենում եմ բարեկեցիկ կյանքից։ Գլխավորն ինձ համար պատասխանատվությունն է մեր շուրջը կատարվող ամեն ինչի համար։ Լեոնիդ Ենգիբարյան։ Հենց այնպես առանց պատճառի մի նեղացրեք մարդուն։ Իսկ գուցե նա Մոցարտն է և առավել ևս դեռ ոչինչ չի հասցրել գրել։ Դուք նրան կնեղացնեք, և նա այլևս ոչինչ չի գրի։ Չի գրի մեկը, ապա մյուսը, և աշխարհում կպակասի հրաշալի երաժշտությունը, կպակասեն լուսավոր մտքերն ու զգացմունքները, և հետևաբար կպակասեն նաև լավ մարդիկ։ Իհարկե, դուք գուցե մեկ ուրիշին նեղացնեք, չէ՞ որ ամեն մարդ Մոցարտ չէ, բայց ամեն դեպքում պետք չէ։ Մի նեղացրեք մարդուն, պետք չէ։ Դուք այնպիսին եք, ինչպիսին նա։ Խնայեք միմյանց, մարդիկ։ Ես գրպանահատ եմ։ Ես գրպանահատների արքան եմ։ Ես հարուստ ու երջանիկ եմ։ Ես գրեթե երջանիկ եմ։ Միայն, ափսոս, ոչ ոք գրպանում սիրտ չի պահում։